Երկու ընդհանուր կարգ կա, որոնք երկուսն են կիրառել մենք, նախաճին ամենա կարճանախարը, կնենք միջ մորդերն ու որպիսի այդ միջոցները, որոնք կապաշտ են գողոքի հետ իրարացք։ Եվ նաև կարճանախար ողոքարգ է հենց ուզարկության պրոցեսը ապիրապիսել են, ոչ անդրը շարակտաներ, համանման գործ ընթաց մենք ունեցել են Քոբերքոշյանի վերաբերյալ գործողությունների պիտնեին ապիրապնույն տրամաբանությամբ և դատարանները հաստատել են այնպիսի ինելը, այդ հատական կարծում եմ դատախազությունը և արդյունչական առայությունը պետք է շարաբեր գրված լինեն նույն սխալ չկրկանալու, երբ ես ասան նույն սխալ վերգիրացնան տեսա մասնագիտական վերիպատի արդյուն չի կարող լինել, երբ որ հանձը կոնկրետ քննի չէ հանդիպում ունեցել ենք դրոսի նախորդարի հապանամիտուցի վերաբերյալ երաշխավորություն և վերաբերյալ դատախազության և կարծիքները նաև այս մտահոգությունը հայտնել, որ պետք է հետևողականին է, որպեսզի բարդ իրականացնող մամին է չկրկնի նախկինում լի կուտացավ։ Մի քանի իմաստով կարող եք տեսնել, առաջ դա Օրոն Թավազյանի գործունեությունն է մեդիա տիրույթում, որը մի կարճակ ներս Օրոն Թավազյանը դիվիդինի սեփականատերն է, իսկ այդ հեռուստալիքը հանդես է գալիս կոշտ դիմադիրյալ երկրից բնակատարում է իշխանությունների և բնակատարությունների մի որոշակի զգալի հատվածն է վերաբերվում այսօր դատավարություններին, որոնք հասարակության մոտ ընկալվում են որպես տարական հետապնդում կամ անձնական հետապնդում կամ ուղենքի կոպիտ խաղթումներով հետապնդում ենք բազմոտի տարբեր գործերում ենք, որոնք ընտրահավից են։ Այդ պարատայում, երբ որ ակնհայտ ոչ իրավաճարքը և ընդ գործը կարված է հասցվում կոնկրետ, այսպես ասեմ, տհաճույթյուն պատճառով հեռուստալիքի սեփականատիրոջը, այստեղ տեսնում ենք այն երկրորդ կապը, որ միջ ավելի ուժեղ է Քոբերքոշյանի գործի հետ, այն է, որ պատմի է, և եթե վեջի պետ չէ տարձրել, որ Արմեն Թավազյանը անձանի աջակիցը և նաև որոշակի մաստով կազմակերպում է աջակիցների այդպես ասել շարունակ աջակիցների հասարակ կնգործունեությունը և սա էլ արդեն ամբողջությունք է ձևավորվում, որ երբ որ տեսնում ենք, որ բազմաթիվ առանձին պրոցեսներով խտրական կերպով իրականացնում են հենց Քոբերքոշյանի աջակիցները և նույնպիսի պայմաններում Հայաստանի Հանրապետությունը հակառակ դերի կողմնակիցների հանդեպ, տեսնենք, որ որոշակի միտում կա աջակիցների շարժման գործունեության հարվածելու, դրա ակտիվությունը նվազեցնելու համար, որովհետև մեզ համարենի կատել է, որ այդպիսի հնդիմախոսությունը, այսպես եթե ձևակերպում եմ, օրորի մեծանում է։ Եվ հետաքրքրական է, որ մեծանում է ոչ միայն կոնկրետ իրական գործի շրջանակներում, այլ ընդհանրապես արտահայտության դեմ պետության կողմից համակարգված ճնշումների ակտիվ ընդհանրապես ցանկացած դեպքում, երբ որ խոսքի գնում հատուկ հնչական ծառայության հետ որևէ համագործակցելուց և իմ բոլոր վստահորդներն են իրենք նման դիտք որոշում այդ նիների խորհուրդներին ու այդ կապից հետ չհամագործակցել, որտեղ վերջի երկու տարում ենք տեսնում, որ այնտեղ իրավաբանությունը բացակայում է և ցանկացած տվյալ, որը ներկայացնում հատուկ հնչական ծառայությանը, օգտագործվելու է իր վնասանձին, նույնպես նույնիսկ եթե այդպես ինչ չկա, ֆիլմերից գիտեք, ձերբակալումից անոցում են, որ ինչ-որ ասեք կարող է օգտագործվել ձեր դեմ, մեր դեպքում ինչ-որ ասեք օգտագործվել է ձեր դեմ, արդեն կանխատայի։ Ու ծանկացած արպեցում, որ նույնիսկ կարելի մեկնաբանել օգտագործի, հատկանչական ծառայությունը մեկնաբանելու է ինքնաս։ Այդ պարագայում որևէ համագործակցություն բացառում ենք, քանի դեռ հատկանչական ծառայությունը
դեր նույն անձները կարող են ծառայությունը այն անձով պարտավես աշխին են ընկեր արդարության նկահման գործողություններով, կացական գործողություններով, այդ պարագայն այդ պարտավեզանը չի ծանկանում, որը պեկ էտ մասնակցել կատարում է իտատավարական պարտականությունները, միջոցները որպես ապացույց չեն կարող օգտագործվել, որտեղ դրանք անհատական հատկանիշներով առանձնացված չեն, օրինակ իտեղի ոստիկանությունը տաշարքի բացահայտման գործերով օպերատիվ միջոցառումներ են իրականացնում, դրամներ են տրամադրում, որոնց վրա դրված է տաշարք, նրանց անհատականացնող համարը ֆիքսված է, որ հետագայում հայտնաբերելով անձի մոտ հենց այդ կոնկրետ դրամական միջոցը հանդիսանում է ուղղակի ապացույց գործ։ Այս դեպքում նման խնդիր չկա, և բազմաթիվ ասել ենք, որ պարոն Թավադյանի սեփականության իրավունքի սահմանափակումը միայն մեկ նպատակ կարող է հետապնդել, դա իր հասարակական և մեդիա գործունեության սահմանափակումն է, որը իրավաճառ նպատակ չի կարող համարվել։ Երկրորդ հարցը
որպես իրավաբան ես չեմ հավատում, որ այդ գործը կարող է միջոցներ դատել։ Որոշակի ինֆորմացիայի տիրապետումը, որը չեմ կարող այս բանին ապակնության գաղտնիքի սահմանափակումներից ելնել հայտնեմ, բայց այդ գործը չի կարող մտնել դատարան և չնայած ցավոք մեր նոր պրակտիկան իրավաբանը դեր դատարան է, նոր ծերված պրակտիկան կարող է դատել, որ այդ կարող է նույնիսկ այդպիսի գործը մտնել դատական քննության։ Բայց ես հույս ունեմ, որ շատ չեն այն դատավորները դեռևս շատ չեն, որոնք պատրաստ են այսքան կոպիտ պատկումներով անձնագրությունը սահմանափակել։ Այո, մենք շատ դատավորներ ունենք, որոնք կարող են ինչ-որ մասնագիտական հնարքներով կարաստեն դատական ակտեր, գուցե միջելի կլինեն, գուցե առաջին հայացքից իրավաճապ կլինեն, բայց երբ որ խոսքի դնում այսքան կոպիտ պատկումներով անձնագրության իրավունքի սահմանափակմանը, այդքանը շատ չեն այդպիսի դատավորներ, որոնք իրենց մասնագիտական ուրեմն արժանապատվությունից ելնելով կկայացնեն այդպիսի դատական ակտեր։ Եվ ակնկալում ենք, որ վերականգնի դատարանը այն դատավորում կմատակրի գործը կլինի հենց այդ դատավորներից, ով ունի այդ մասնագիտական։